svetlore, un Maybach cu bolore, irar pare bumen, ușta cum de proț. Hesel-ul aracem, te scăsia scance, ahcic ne nasumen, super, super boss! Ցույց ուշացել եմ, հայելու առաջ ափսոս երկար կանգնեցի։ Ահա աղջիկները անդադար վիճում են, թե դասի ժամին կողքից ով է նստելու։ Super, super, բա, հասկացել եմ, լավ սովորելը շատ է կարևոր։